Հիսուսը տարբեր կերպերով էր իրեն ներկայացնում որպես խոստացված փրկիչ, ներառելով նաև հրաշքները։ Հարսանիքի ժամանակ նա ջուրը փոխարինեց գինու, նա բժշկեց անդամալույցին, որը հիվանդ էր 38 տարի։ Բորոտության պատված մարդը Հիսուսին տեսնելով, երեսի վրա ընկնելով, ասաց. «Տեր, եթե ուզես, կարող ես ինձ մաքրել»։ Հիսուսը մեկնեց իր ձեռքը դիպավ նրան և ասաց. «Կամենում եմ, մաքրվիր»։ Եվ իսկույն բորոտությունը գնաց նրանից։ Հիսուսը բժշկեց նաև իր ծնեկույրին։ Մի կին, որը 12 տարի հիվանդ էր և բժիշկները չէին կարողանում բուժել, նա որոշեց դիպչել Հիսուսի զգեստին։ Հիսուսը շրջվեց և ասաց նրան. «Դուստր, քո հավատը փրկեց քեզ, գնա խաղաղությամբ»։ Տարբեր հիվանդությունների տառապողներին բերում էին Հիսուսի մոտ և նա նրանց բժշկում էր։ Հիսուսն իր մոտ կանչեց 12 աշակերտների, որպեսզի հետևեն իրեն։ Նա տվեց նրանց զորություն և իշխանություն պիղծ դևերի վրա։ Նա նրանց ուղարկեց բժշկելու հիվանդներին և ասելու, որ մոտեցել է երկնքի արքայությունը։ Հիսուսի համբավը տարածվում էր ամենուրեք և ժողովուրդը գնում էր նրա հետևից, որպեսզի լսի նրա ուսուցումները։ Երբ հավաքվեց 5000 մարդ և նրանց պետք էր կերակրել, Հիսուսն աղոթեց 5 գարեհացի և 2 ձկան վրա, բազմացրեց այն և աշխեց ժողովրդին որ չափ որ կամեցան, բոլորն էլ կշտացան և հավաքեցին 12 կողով այն 5 գարեհացի կտորտանքներից։ Մարդիկ ուզում էին համոզվել, որ Հիսուսն Աստծուց է։ Նրանք ասում էին. «Մեր հայրեր անապատում մանանան կերան, ինչպես որ գրված է, երկնքից նրանց հաց տվեց ուտելու»։ Հիսուսը պատասխանեց. «Աստծուց է այն հացը, որ իջնում է երկնքից և կյանք է տալիս աշխարհին»։ Ժողովուրդը նրան ասաց. «Տեր, ամեն ժամ տուր մեզ այդ հացը»։ Հիսուսը պատասխանեց. «Ես եմ կենաց հացը, ով դեպի ինձ գա, երբեք քաղց չի զգա, և ով ինձ հավատա, երբեք չի ծարավի»։ Հիսուսն ասում էր, որ ինքը պետք է չարչարվի և անարգվի քահանայապետների, ծերերից և օրենսգետներից, սպանվի և երրորդ օրը հարություն առնի։ Կրոնական և քաղաքական շատ գործիչներ մերժում էին Հիսուսի ուսմունքը։ Հարիսեցիներից Նիկոդեմոս անունով մի մարդ գիշերով եկավ Հիսուսի մոտ, որպեսզի խոսի նրա հետ։ Հիսուսն ասաց նրան. «Եթե մեկը վերստին չծնվի, չի կարող տեսնել Աստծո արքայությունը»։ Նիկոդեմոսն ասում է նրան. «Ինչպես կարող է ծնվել մի մարդ, որ ծեր է, միթե կարելի իր մոր որովայնը կրկին անգամ մտնել ու ծնվել»։ Հիսուսը նրան պատասխանում է. «Մարմնի ծնվածը մարմին է, հոգուց ծնվածը հոգի»։ «Դու մի զարմացիր, որ ասացի պետք է քեզ վերստին ծնվել»։ Նիկոդեմոս հարցնում է. «Այդ ինչպես կարող է լինել»։ Հիսուսը պատասխանում է նրան. «Դու ես Իսրայելի վարդապետը և այդ չգիտես»։ Եվ Հիսուսը նրան բացատրում է հոգևոր ծնունդի մասին. «Քանի որ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ մինչև իսկ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով նրան հավատում է չկորչի, այլ ընդունի հավիտենական կյանքը»։ Աստված չուղարկեց իր որդուն աշխարհ, որ դատապարտի աշխարհը, այլ որպեսզի աշխարհը նրանով փրկվի։ Եվ դատաստանը այս է, որ լույսը եկավ աշխարհ, սակայն մարդիկ խավարն ավելի սիրեցին, քան լույսը, որովհետև իրենց գործերը չար էին։ Ով հավատում է որդուն, ընդունում է հավիտենական կյանքը, իսկ չհավատացողը կյանք չի տեսնի, այլ Աստծո բարկությունը նրա վրա կմնա»։ Վերջապես Նիկոդեմոսը հասկացավ և հավատաց։ Սամարացի կնոջը Հիսուսն ասաց. «Ով որ խմի այն ջրից, որ ես եմ տալու նրան, հավիտյան չպիտի ծարավի, իսկ այն ջուրը, որ ես նրան տալու եմ, նրա մեջ կլինի բխող ջրի աղբյուր հավիտենական կյանքի համար»։ Կինը նրան ասում է. «Գիտեմ, որ Մեսիան, Քրիստոս կոչվածը կգա, երբ նա գա, մեզ ամեն ինչ կպատմի»։ Հիսուսն ասաց նրան. «Այդ ես եմ, որ խոսում եմ քեզ հետ»։ Հիսուսը մարդկանց սովորեցնելով ասում էր. «Եթե մեկը կամենում է հետևել ինձ, թող ուրանա իր անձը, ինչ օգուտ կունենա մարդ, եթե այս ամբողջ աշխարհը շահի, բայց իր անձը կորցնի»։ Տեսեք, որ զգուշ լինեք ագահությունից։
որովհետև մարդու կյանքը իր կուտակած հարստության մեջ չէ, որովհետև ուր որ ձեր գանձն է, այդտեղ եւ ձեր սրտերը կլինեն։ Այդ ժամանակ քահանայապետերն ու փարիսեցիները աջյան գումարեցին եւ ասեցին. «Ինչ անենք, այդ Հիսուսը բազում նշաններ է անում, եթե նրան թողնենք, ամենքը կհավատա նրան եւ հռոմեացիներն էլ կգան ու կվերացնեն մեր ասն ու մեր սրբավայրը»։ Հիսուսը տաճար մտնելով դուրս վռնդեց վաճառականներին ու գնորդներին։ Նա ասաց. «Գրված է, իմ տունը աղոթքի տուն է կոչվելու, իսկ դուք այն դարձրել եք ավազակների որջեր»։ Հիսուսը սովորեցնում էր մարդկանց և ասում. «Այս է ինձ ուղարկողի կամքը, ամեն մարդ, ով հավատա որդուն, կունենա հավիտենական կյանք, և ես նրան վերջին օրը հարություն առնել կտամ, բայց ձեր մեջ կան ոմանք, որ չեն հավատում»։ Հիսուսը սկզբից գիտեր, թե ովքեր են, որ չեն հավատում, և ով է նա, որ մատնելու է իրեն։ Եվ ժողովրդի մեջ նրա պատճառով պարակտում եղավ։ Շատերը հավատացին նրան, բայց փարիսեցիների պատճառով չէին հայտնում, որպեսզի ժողովարանների չվրընդվեն։ Նրանք մարդկանցից տրված փառքը ավելի սիրեցին, քան Աստծուց տրված փառքը։ Կրոնական շատ առաջնորդներ միջոցներ էին փնտրում, թե ինչպես կորստյան մատնեն Հիսուսին, բայց չէին գտնում, որովհետև ամբողջ ժողովուրդը ուզում էր լսել, երբ Հիսուսը սովորեցնում էր։ Հիսուսը շարունակում էր ուսուցանել տաճարում ասելով. «Ես եմ աշխարհի լույսը, ով իմ հետևից է գալիս, խավարի միջով չի քայլի, այլ կընդունի կենաց լույսը»։ Հիսուսն ասաց իրեն հավատացողներին. «Եթե դուք իմ ուսուցումներին հավատարի մնաք, իմ ճշմարիտ աշակերտները կլինեք, և կճանաչեք ճշմարտությունը, և ճշմարտությունը ձեզ կազատի»։ Եթե որդին ձեզ ազատի, ճշմարտապես ազատ կլինեք։ Ես եմ դուռը, եթե մեկը իմ միջով մտնի, կփրկվի։ Ես եմ բարի հովիվը, բարի հովիվը իր կյանքն է տալիս ոչխարների համար։ Իմ ոչխարները իմ ձայնը լսում են, և նրան գալիս են իմ հետևից։ Ես նրանց կտամ հավիտենական կյանք, և նրանք չեն կորչի հավիտյան, և ոչ ոք նրանց չի հափշտակի իմ ձեռքից»։ 3 տարի ուսուցումներից հետո Հիսուսն ասաց իր աշակերտներին, որ իրեն բերեն մի ավանակ, որի վրա ոչ մի մարդ չի նստել։ Նա նստեց դրա վրա և գնաց Երուսաղեմ։ Բազմաթիվ մարդիկ էին հավաքվել, որոնք արմավենու ճյուղերը վերցրած դիմավորում էին Հիսուսին և աղաղակում. «Ով սաննա բարձրալին, օրհնյալ լինի նա, որ գալիս է Տիրոջ անունով, խաղաղություն երկնքում և փառք բարձունքներում»։ Երբ Հիսուսը մոտեցավ քաղաքին, լաց եղավ նրա վրա, որովհետև ժողովուրդը չընդունեց նրան որպես խոստացված փրկիչը։ Հետո Սատանան մտավ Իսկարիովտացի կոչված Հուդայի մեջ, որը Հիսուսի աշակերտներից էր։ Նա գնաց քահանայապետի մոտ և ասաց նրան. «Ինչ կտաք ինձ, եթե ես մատնեմ Հիսուսին ձեր ձեռքը»։ Նրանք Հուդային խոստացան 30 արծաթ, և այդ պահից սկսած Հուդան հարմար առիթ էր փնտրում, որպեսզի մատնի Հիսուսին։ Հիսուսը, իմանալով, որ մոտեցել է իր ժամը, հավաքեց իր աշակերտներին, կատարեց զատիկը։ Երբ նրանք ուտում էին, Հիսուսը վերցրեց հացը, օրհնեց այն և բաժանելով աշակերտներին ասաց. «Առեք կերեք, այս է իմ մարմինը, որը ձեզ համար պիտի կտրվի, առեք այս իմ հիշատակի համար»։ Ընթրիկից հետո Հիսուսը վերցրեց բաժակը, շնորհակալություն հայտնեց, տվեց նրանց, բոլորն էլ խմեցին և ասաց. «Այս է նոր ուխտի իմ արյունը, որը կթափվի շատերի մեղքերի թողության համար»։ Ասում եմ ձեզ, որ այլևս որդատունքի բերքիդ չեմ խմելու մինչև այն օրը, երբ կխմեմ նոր գինին Աստծու արքայության մեջ»։ Հիսուսն ասաց. «Թող ձեր սրտերը չխռովեն, հավատացեք Աստծուն, հավատացեք և ինձ. իմ հոր տան մեջ բազում օթևաններ կան, և ես գնում եմ այնտեղ ձեզ համար էլ տեղ պատրաստելու, և ես դարձյալ ետ կգամ և ձեզ կվերցնեմ ինձ մոտ, և դուք գիտեք, թե ես ուր եմ գնում, գիտեք և ճանապարհը»։ Բայց Թովմասն ասաց. «Տեր, չգիտենք, թե ուր ես գնում, ուրեմն ինչպես կարող են գիտենալ ճանապարհը»։ Հիսուսն ասաց. «Ես եմ ճանապարհը և ճշմարտությունը և կյանքը, ոչ ոք չի գա հոր մոտ, եթե ոչ ինձանով»։
Նույն օրը երեկոյան Հիսուս աշակերտներին հիշեցրեց, որ մոտենում են դժվար ժամանակներ։ Նա ասաց. «Եթե աշխարհը ձեզ ատում է, իմացեք, որ նախ ինձ է ատել։ Ով ինձ է ատում, ատում է և իմ հորը»։